Hörgen Barentes. Ես սորվա սաղ խոսակցունները ոստիկանության երեկվա գործողությունների մասին էր։ Շատ քննադատվեց ոստիկանությունը, տեղին քննադատվեց ոստիկանությունը, բայց պետք է արձանագրենք մի բան։ Ժողովուրդ, մեր կռիվը ոստիկանության հետ չի, մեր կռիվը մեր հայրենիքը հանձնողների հետ է, մեր կռիվը մեր երկրի ապագայի համար է, մեր երեխեքի համար է, մեր նահատակված հերոսների համար է, որ իրանց կյանքը տվեցին մեր հայրենիքին։ Ոստիկանությունը, այո, երեք գործեց ոչ համաչափ, երեք գործեց շատ վատ։ Ես դիմում եմ ոստիկաններին, ասում եմ, տղերք, ամոթա, մի արեք, ամոթա, գիտեմ ձեզնից շատ շատերը նույն բանն եք ուզում, ինչ ուզում են բոլորը։ Առհասարակ ես կարծում եմ, որ չի կարող լինել մարդ, ում երակներում հոսում է հայ արյուն և նա ուրիշ բան ուզի։ Մենք բոլորս ուզում ենք ունենանք հզոր, ուժեղ Հայաստան, ուզում ենք ունենանք ուժեղ Արցախ, ուզում ենք ունենանք մեր մեծ հայրենիքում, Հայաստանում և Արցախում ապրող արժանապատիվ մարդ, հայը երբեք չի ծնկելու ոչ մեկի առջև, և մեր պայքարը հենց դրա համար է։ Մեր պայքարը լինելու է մինչև մեր նպատակի իրագործում։ Սա նյարդերի պայքարը, ժողովուրդ, մենք չպետք է հոգնենք, անընդհատ պետք է ասենք, այստեղ ներկա գտնվող մարդիկ ասեն հարևաններին, բարեկամներին, ծանոթներին, որ հոգնել չկա, ինչ են ուզում անեն սրանք, ոստիկանությանը հանել են ժողովրդի դեմ, ժողովրդին տրամադրում են ոստիկանության դեմ, հիմա ասում են ձեր կռիվը մի քանի ցուցարարա ու ոստիկանները, ժողովուրդ, մեր կռիվը ոստիկանների հետ չի, նորից եմ կրկնում, չենք հոգնում, չենք հուսահատվում, մի լսեք որևէ սուտ, կեղծ, պնդումների, որ ես մարել է, չգիտեմ ինչ, չի մարել, հլը նայեք, ժամը քանիսն է, երեկվանից հետո բոլորս տեղ միասնական, մի մարդու պես կանգնած ենք մեր երկրի համար, կանգնած ենք մեր Հայաստանի և Արցախի համար, և մենք ունենալու ենք առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, առանց Նիկոլ Հայաստան, ժողովուրդ ջան, պայմանավորվում ենք, չենք հոգնում, պայքարի օրակարգից չենք շեղվում, մեր օրակարգը շատ հստակ է, մեր օրակարգը հայտարարված է, և մենք պայքարելու ենք մինչև վերջ, ուսուսի տված, ինչպես արդեն մեկ ու կես ամսից ավել, իրար հետ պայքարում ենք, այդ պայքարը շարունակվելու է, այս պայքարը անկասելի է, և մենք անպայման շատ կարճ ժամանակ հետո ունենալու ենք հզոր Հայաստան, հզոր Արցախ և արժանապատիվ ապրող քաղաքացի։ Միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, միություն, պայքար, հաղթանակ, ժողովուրդ ջան, լավ եղեք, պինդ եղեք, ձեր ցավը տանեմ, ամեն ինչ լավ է լինելու։